Ես շատ պարզ ասում եմ, հստակ մի դիրք որոշում, նույն Կրուպսկայա դպրոցում երկու տեղամաս կա, եթե ես մի տեղամաս եմ, մյուս տեղամասին միացված չի լարային կամ այլ կերպ, որևից է կերպ ուզում ID քարտով քվեարկեք, ուզում է չգիտեմ մի ուրիշ ալբոմով եւ այլ եւ այլ, դրա համադրումը ուղղակի անհնարին է։ Եվ ես գտնում եմ, որ այստեղ ID քարտը կարող է դառնալ ուղղակի միջոց, որպես այդ թվում նաև էլեկտրոնային քվեարկության։ Իհարկե ես կողմնակից եմ, որ ցուցակները էլեկտրոնային լինեն, բայց եթե էլեկտրոնային լինի թե թղթային, պետք է հնարավորություն ունենան վստահված անձիկ, լրագրողները, շահագրգիռ մարդիկ տեսնեն եւ համոզվեն, որ նույնականացման խնդիրը չկա, այսինքն նույն անձը նույն դպրոցում տեղադրված տարբեր տեղամասերում քվեարկելու հնարավորություն չունի։ Ես ասում եմ, բերեք դա բացառենք։ Ընդամենը այդքան։ Ասում են, որ մի ընտրատարածքում այդ բազան տեղեկությունների նույնն ալիներ, այսինքն։ Միայն ընտրատարածքում։ Չէ, ես հարցնում եմ, նույն 10, օրինակ 13 ընտրատեղամաս ալինելու կամ ընտրատարածք, ինչպես կձևակերպեն վերջում, քիչ կարևոր եմ համարում, հարցնում եմ ձեզ, եթե իրենք ասում են, որ ինտերնետային կապը վտանգավոր է, որ ընդունում եմ, դա նշանակում է կապը ինչպես են հաստատելու նույն ընտրատարածքում երկու տարբեր տեղամասերի ցուցակների նույնականացման համար, դա կամ պետք է լինի լարային, կամ պետք է լինի ռադիոկապ, որը էլի անհնարին է այս պարագայում, որտեղ տարբեր հեռավորությունները հաշվի առնելով, ռելեֆը հաշվի առնելով է։ Այսինքն այդ խնդիրը հստակ բաց խնդիր է եւ խնդրում եմ սրան ուշադրություն դարձվի։ Հանրապետականն էլ ես նոր ձեր խոսքին արձագանքեցին, ասելով որ ցուցակները կապել պետք չի, քանի որ այն տարբեր է, պարոն։ Ես կարծում եմ, որ ով որ հենց դա արձագանքել, նա չի պատկերացնում, թե ինչ է նշանակում ցուցակների կապելը։